մենք ականատես եղանք, որ դատարանը որոշում կայացրեց Բերձորի միջանցքի բացման վերաբերյալ, շատ հստակ և առանց մեկնաբանության տեղ թողնելու որոշում, բայց դրանից հետո էլ Ադրբեջանը հրաժարվեց կամ հրաժարվում է կատարել. Հաջորդ գործողությունը, եթե անցնենք ոչ թե քաղաքական, այլ իրավական ճանապարհի, դատարանում հնարավոր է մեկ այլ որոշում կամ արդեն քաղաքական հետևանքը, որովհետև սա Ադրբեջանը ոչ թե հարվածում է Արցախի ժողովրդին, Հայաստանին, Հայաստան ժողովրդին, այլ հենց ամբողջ Եվրամիությանն ու արևմտյան պետություններին, այ ինչ գործընթաց մենք պետք է նախաձեռնենք կամ ուշենք, որ կամ ակնկալենք, որ Եվրոպան իրականացնի? Շնորհակալություն։ Կապված, շնորհակալ եմ հարցի համար, կապված իրականում մեր կողմից նախաձեռնող գործընթացների մասին, մի երկու բառով ասեմ դատանի որոշումների կատարման ընթացքի մասին. Հա, ցավոք սրտի Ադրբեջանի կողմից անտեսվում է որոշումը, և դա նորություն չէ, Ադրբեջանի կողմից անընդհատ են որոշումները անտեսվում։ Իհարկե այս որոշումը հստակ է շատ, և հարց եք տալիս, թե ինչ կարելի անել իրավական առումով դատանի ներսում, արդյոք ունենք անելիք, թե չունենք անելիք։ Ես կարծում եմ, այս պայտրությամբ անելիք դատանի ներսում կարիք չկա անելու ինչ-որ որոշակի բան, որովհետև որոշումը շատ հստակ է։ Իհարկե հնարավորություն կա միշտ էլ դիմելու դատանին, խնդրելով օրինակ մեկնաբանել կամ փոփոխել իր կողմից կիրառված ժամանակավոր միջոցը, բայց չենք կարծում դրա անհրաժեշտությունը կա, որովհետև ինչ կիրառած միջոցը շատ հստակ է իր բովանդակությամբ։ Երկրորդ կտորը վերաբերում է դատային ներսում ընթացակարգերով պրոցեսների մասին։ Կա նմանատիպ ընթացակարգ, սրա մասին խոսել եմ բազմիցս, դատան ունի հնարավորություն ստեղծելու դատավորներից 3 դատավորից կազմված կոմիտե, որը նաև հնարավորություն ունի ավելի, այդպես ասած, մոտից կամ ավելի հետևողական հետևել իր կողմից կիրառված որոշումների կատարմանը։ Նման պահանջ մենք դատանին բազմից ենք ներկայացրել, ցավոք սրտի դատանի ընթացակարգերը մեզ թույլ չեն տալիս հասկանալու նման կոմիտեի, այսպես ասած, գործունեության մասին, որտեղ սա ավելի շատ դատանի ներքին խնդիրն է, և դատանի ինքն է որոշում ամեն դեպքում իր հայեցողության շրջանակներում ծանոցելու կամ ներկայացնելու կողմերին կամ իրականացնելու կոնկրետ գործողություններ։ Կան դեպքեր միջազգային պրակտիկայում, երբ որ դատանը մի փոքր ավելի, այսպես ասենք, շատ է ներգրավում այս որոշումների կատարման գործընթացին, եղել են նմանատիպ դեպքեր, բայց այս պայտրությամբ մեր գործի շրջանակներում դեռ նմանատիպ ակտիվություն մենք չենք նկատել, մենք չգիտենք։ Ամեն դեպքում մենք շարունակում ենք այդ հարցը բարձրացնել, սկսած դեռ 2022 թվականի սկզբից, որովհետև այն ժամանակ, երբ որ դեռ 21 թվականին կիրառված ժամանակավոր միջոցի շրջանակներում Ադրբեջանը արդեն սկսեց իրականացնել գործողությունը, որոնք ակնհայտ հակասում էին արդեն 21-ի դեկտեմբերի 7-ի որոշմանը, կոնկրետ աշխատանքային խումբը մշակույթի նախարարության շրջանակները, որը միտված էր նաև հայկական մշակութային ժառանգության օբյեկտների վրայից հայկական գրառումները ջնջելուն։ Այդ ժամանակվանից սկսած այդ հարցը բարձրացրել ենք, հուսանք, որ ինչ-որ պահ ավելի ակտիվ կլինի, բայց ես կարծում եմ, որ որոշումների կատարման գործընթացը արդարադրության միջազգային դատանի ամեն դեպքում իր բնույթով քաղաքական պրոցես է, և դրա համար ջանքերը պետք է ուղղված լինեն, և արտաքին գործերի նախարարության հետ էլ մենք աշխատում ենք շատ սերտ այդ ուղղությամբ, հարցը բարձրացնելու նաև երկու մակարդակում, նաև այլ բազմակողմ հարթակներում հնարավոր, նաև միգուցե, եթե հնարավորություն լինի, նաև անվտանգության խորհրդում, որտեղ անվտանգության խորհուրդը այն մարմինն է, որը նաև կանոնադրության համաձայն միավորված ազգերի կազմակերպության ունի լիազորություն իրականացնելու մոնիտորինգ, վերահսկողություն դատանի վճիռների կատարման նկատմամբ։ Դա կանոնադրության 94-րդ հոդվածն է, իհարկե այս հոդվածի մեկնաբանությունը պետք է մի քիչ ավելի լայն հասկանալ, գումարած նաև այն կտորը, որ այս նմանատիպ որոշումների չկատարումը, կարծում ենք, նաև հանգեցնում է միջազգային խաղաղության և անվտանգության սպառնալիքների։ Այսքանը։ Հարցական կունակ։ Այդպիսին չէ, եթե մեր կանոնակարգը թույլ է տալիս, ես կցանկանայի պարոն Միրզոյանը ասեր, թե այդ ուղղությամբ ինչ քայլեր են անվում եվրոպացի գործընկերների հետ իրենց իսկ դատարանի կայացրած որոշումը կյանքի կոչելու համար, այս առումով ինչ քայլեր է պետք կամ արվում է արդյոք։ Արվում է, իհարկե արվում է, մեր ձեռքի տակ եղած գործիքներից
կարող եմ ասել այս մասին խոսելը երկողմ եւ բազմակողմ հարթակներում եւ ուշադրություն հրավիրելը եւ պետք է ասեմ որ նաեւ նկատել եք որ բազմաթիվ հայտարարություններ եղան տարբեր երկրներ նույնիսկ գործադիրի մակարդակով ողջունեցին դատարանի որոշումը եւ հիմա ես կհամաձայնեի ձեր ձևակերպման հետ ու մտքի հետ գուցե առաջացի չմեջ բերեմ որ հատկապես ՄԱԿ միջազգային դատարանի որոշման չկատարումը, բավական հստակ, բավական միանշանակ որոշման չկատարումը ոչ միայն անարգանք է Հայաստանի Հանրապետության որպես հայցորդի, ոչ միայն դատարանի, այլ ընդհանրապես միջազգային հանրության նկատմամբ եւ այստեղ միայն մենք չէ որ անելիք ունենք, բայց մենք աշխատում ենք այդ ուղությամբ։ Շնորհակալություն, կարծես թե հարցեր չկան պարոն Կիրակոսյան, պարոն Կիրակոսյան ձեզ եւս շնորհակալ եմ։ Հարց ունեք, հա համեցեք։ Գաղտնիք չէ որ Ադրբեջանի իշխանությունները ամենաբարձր մակարդակով խրախուսում են եւ հայատացությանը եւ պատերազմական հանցագործներին, որոնք որ խոշտանգում են մեր գերիներին, եւ այդ պատերազմական հանցագործները պատերազմի ընթացքում այդ մարդիկ արժանանում են Ադրբեջանի բարձրագույն իշխանության խրախուսանքին, գովասանքին, եւ ինչ է արվում այս ուղությամբ, որ Ադրբեջանի իշխանությունները միջազգային հարթակներում ճանաչեն որպես պատերազմական հանցագործ, որովհետեւ այդ դեպքերը այնքան ակնհայտ են ու ցցուն, որ փաստերի առումով մենք լուրջ բազա ունենք փաստագրական, եւ արդյոք ճիշտ չէ համարում, որ նաեւ պետք է գործընթաց սկսվի, որովհետեւ այդ ամեն ինչ ինչ որ կատարվում է իրանց բարձագույն իշխանության հովանավորության, իրանք չեն թաքցնում այդ ամեն ինչը եւ ամենաբարձր մակարդակով ծրագիրը իրենց առաջ են տանում։ Խնդրեմ այդ հարցով մի հատ ձեր պատմ։ Շնորհակալ եմ հարցի համար, կապված արդեն ասացի իմ խոսքի մեջ, որ ատելության քարոզը, հայացածության քարոզը, ռասիզմի քարոզը Ադրբեջանի պաշտոնատար անձանց կողմից, բարոսացիության պաշտոնատար անձանց կողմից հանդիսանում է արդարադատության միջազգային դատանի կողմից քննվող գործի առանցքը։ Այսինքն այն բոլոր հայտարարությունները, որոնք խրախուսում են պատերազմական հանցագործությունները հայերի նկատմամբ կամ բան են շնորհում, պարգևներ են շնորհում, օրինակ գլխատումներ իրականացրած զինվորականներին, դրանք բոլորը վկայում են հենց այդ խախտումների մասին, դրանք ակնհայտ ապացույցներ են հայացած ինստիտուցիոնալ քաղաքականության մասին, որոնք անպայման համակարգված ներկայացրել են արդեն արդարադատության միջազգային դատարան։ Իսկ եթե ձեր խոսածը վերաբերում է դրանք որպես արդեն պատերազմական հանցագործություն կամ մարդկության դեմոմաց հանցագործություն դիտարկելու եւ անձանց քերիական պատասխանատվության ենթարկելու ուղղությամբ աշխատանքի մասին, այս մասով գիտեմ, որ մեր իրավապահների կողմից կան ընթացիկ հարուցված քերիական գործեր, բայց դրանից զատ այս ուղղությամբ աշխատելու համար անհրաժեշտ է նաեւ այլ միջազգային մեխանիզմների մասին մտածել, մասնավորապես օրինակ միջազգային քերիական դատարանի մասին, որը կարծում եմ հավանական հարթակներից մեկն է Հայաստանի Հանրապետության օրինակ տարածքում կատարված հատկապես հանցագործությունները քննելու համար։ Ավելին նաև կարելի է հնարավորությունները կարող են լինել նման պատերազմական հանցագործների մասին կամ վերաբերյալ գործերը նախաձեռնել օրինակ այնպիսի երկրներում, միգուցե նաև որտեղ որ կա ընդհանուր կամ ունիվերսալ, այսպես կոչված միջազգային իրավական դերման իրավազորության հիմք։ Նմանատիպ երկրները եվրոպական մի շարք երկրներն են, կան Լատինական Ամերիկայում նմանատիպ երկրներ, որտեղ նմանատիպ գործընթացներ նաև գիտենք, որ հնարավոր է իրականացնել, այսքան ասեմ այս մասին, ավել չասեմ, որովհետև կարծում եմ մի քիչ բան զգայուն հարց է։ Սկսած իրենց